Բարև ձեզ, ողջունում եմ Արմնյուզի մեր հեռուստադիտողներին։ Մայրաքաղաքում օդի աղտոտվածության բարձր աստիճան ենք գրանցում, սա այն պատճառով, որ տարիներ շարունակ կանոն չապատումը արվել է ձևի և ոչ թե բովանդակության համար։ Այս ռոպեական անցաղիկ գեղեցկության և ոչ թե մնայուն արժեքների կանաչ Երևան ունենալու։ Ինչ է փոխվել այսօրվա մեջ և ինչ ակնկալի երևանցին կարճաժամկետ և երկարաժամկետ առողջ շրջակա միջավայր ունենալու համար։ Իմ հյուրն է Երևանի քաղաքապետարանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանության ՀՕԱԿ-ի փոխտնօրեն Քրիստինա Վարդանյանը, բարև ձեզ։ Ուրախ եմ, որ այստեղ եք, Տիկին Վարդանյան, երբ գործը վստահվում է մասնագետներին, մենք հանգիստ ենք, դուք անհանգիստ։ Տեսնում եմ ամեն տեղ եք, միաժամանակ ինչ արվեց, խոսենք արված աշխատանքից, որ ինչ ենք անդրադարձել, հետո արդեն գարնանային աշխատանքներից։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ հանդիպման համար։ Այո, մենք հիմա փոխել ենք ամբողջովին հայեցակարգը կանաչապատման նկատմամբ և այն աշխատանքները, որ մենք իրականացնում ենք Երևան քաղաքում, նրանք իրականանում են խիստ մասնագիտական, գիտական հենի վրա և բացի սրանից մենք փորձում ենք համագործակցել ոլորտում բոլոր ճանաչված մասնագետների հետ, որոնք այսպես թե այնպես Երևանի կանաչապատման մեջ մեր նախորդ տարիների ընթացքում ունեցել են իրենց ավանդը ես խորհրդային միության ժամանակաշրջանն է։ Ի նկատի ունեմ, որովհետև երբ որ մենք նայում ենք, ես հիմա հանել եմ արխիվը և մենք ուսումնասիրում ենք, ինչպիսին է եղել Երևանի կանաչապատումը 50-ական, 60-ական, 70-ական թվականներին, և մի տեսակ այնպիսի տպավորություն է ստեղծվում, որ նրանք մեզանից մի 50-60 տարի առաջ էին իրենց մտածելակերպով, և ևս մեկ անգամ ես հասկանում եմ և համոզվում եմ այն գաղափարի վրա, որ կանաչապատումը դա աշխատանք ապագայի համար։ Եվ երբ որ մենք տնկում ենք ինչ-որ մի ծառ, մենք պետք է հասկանանք, որ այդ ծառը պետք է լինի այն ծառատեսակը, որը այդ տարածքի համար հարմար է, որ հետո չլինեն խնդիրներ, որ սա շատ լայնատերև ծառը, շատ մեծ սաղարթ ունի, և փողոցում այս ծառը մեզ խանգարում է, և մենք սկսենք բարբարոսական միջամտություն իրականացնել կենդանի օրգանիզմի նկատմամբ, որովհետև մենք բազմիցս ձեր հաղորդման շրջանակներում խոսել ենք այդ աշխատանքների մասին, որոնք իրականացվում են Երևանում։ Ես գտնում եմ, որ դա անընդունելի տարբերակ էր, և դրա համար այսօր խոր էտի հարցը մեր մոտ դրված է, այսպես դա կատեգորիկ արգելված միջամտությունը, բացառությամբ այն դեպքերի, եթե ծառը չորացման է ենթակա, կիսաչոր վիճակում է գտնվում, և մենք անում ենք այդ խոր էտը, որ ևս մեկ անգամ ծառը ստրեսի ենթարկենք, և փորձենք տեսնենք, արդյոք կվերականգնվի, կգործի, եթե ոչ, ծառը հատման է ենթակա։ Դրա համար նման տիպի միջամտություններ մենք անում ենք շատ ծայրահեղ դեպքերում, և միայն մեզ հետ իմ բժշկական միջամտությունների մասին կարծես խոսեք։ Այո, դա բժշկական միջամտություն է, Կարինե ջան, որովհետև երբ որ մենք հեռացնում ենք ինչ-որ մի հատճուղ, ես մեր աշխատակիցներին էլ ամեն անգամ բացատրում եմ, որ դուք պետք է հասկանաք, որ դուք հիմա գործ ունեք վերջույթի հետ, և դուք պետք է հասկանաք, որ վերջույթը, որը դուք հեռացրեցիք, վերականգնման ենթակա չի։ Եվ երկար տարիներ, օրինակ, Երևանում տնկվել են այնպիսի տնկիներ, որոնք ստանդարտ տնկանյութ չեն համարվում, և ամբողջ աշխարհում գոյություն ունի ստանդարտ տնկանյութի մասին գաղափար, այսինքն որոշակի չափորոշիչներ, ինչին պետք է համապատասխանի տնկանյութը, որը տեղադրվում է քաղաքային միջավայրում։ Իսկ մենք տնկում ենք ինչ-որ տնկիներ, որոնք դեռ ձևավորման կարիք ունեն, այսինքն նա դեռ ձևավորված տնկի չի, որ հետագայում դառնալու է քաղաքի համար նորմալ ծառ, և քաղաքը դա մեծ տնտեսություն, ամենք չեն կարող քաղաքում փորձի նման ինչ-որ բաներ անել, դրա համար այսօր Երևանի տնկարանը վերազինվել է, և մենք շատ մեծ դեր ենք տալի տնկարանային տնտեսությանը, որ տնկարանային տնտեսության պայմաններում տնկիները ձևավորվեն, և այս տարի մենք տենդերը, երբ որ դրել էինք, ուրեմն մեր պահանջները, եղան նաև այսպիսի ակնարկներ, որ դուք դրել եք շատ խիստ սահմաններ, ինչպիսին պետք է լինի արմատային համակարգը, ցողունը, ցողունի հաստությունը, կմահկային ճյուղերի քանակը, և ես ուղղակի ժպտալով ասի, գիտեք, մենք դրել ենք շատ նուրբ սահմանապակումներ, որովհետև եթե ես դնեմ նրանք, որոնք որ աշխարում են ընդունված, այսինքն C3 ծաղկաման, այսինքն դուք պետք է իմանաք, ինչ բարձրության մասին է խոսքը, քանի կմահկային ճյուղ պետք է ունենա, ինչ ձև պետք է ունենա, ինչ տեսք պետք է ունենա, հա, շտամբի բարձրությունը, արմատավզիկից միջև առաջի ճյուղավորումը, ինչ բարձրություն պետք է լինի։ Խոսքը պահանջներին անհամապատասխանությունը ավելի մեծ կլինի։ Դուք մնաք խնդիրներ, ուղղակի ես այս անգամ բարի գտնվեցին, քանի որ մենք գիտենք, որ Հայաստանում տնկարանային տնտեսությունները դեռ այդ մակարդակի չեն հասնել, դրա համար մենք մեղմ ենք այս ամեն ինչը դնում, բայց այլևս Երևանը երբևիցե չի հարմարվելու ինչ-որ
անվորակ տնկանյութի, Երևան արժանի է լավագույնի, եւ մենք ընտրելու ենք լավագույն տնկանյութը, եւ եթե փողոցներին ավերաբերվում, մենք ունենք այդպիսի մոտեցում, որ տնկիները մենք գնում ենք, տնկիները գնում են տնկարան, տնկարանում անցնում են ամբողջ ձևավորման ընթացքը, եւ դա քաղաքին տնտեսապես նաեւ ձեռնտու է, որ ձևավորվի տնկարանային տնտեսության մեջ, որովհետեւ եթե մենք ձեռք բերենք քաղաքում լայնածավալ տունկի համար նման տիպի, ուրեմն տնկանյութ, դա բավականին բարձր գումարների մասին է գնում, խոսքը 200-300 հազար եւ ավել։ Ինչու, եթե կարող ենք ունենալ սեփականը։ Այո, մենք կարող ենք ունենալ մերը, եւ մեր այդ նոր մոտեցումների մեջ նաեւ կա այդ գաղափարը, որ Երևանի կանաչապատումը դառնա ինքնաբավ ուրեմն ծառայություն, եւ մենք ինքներս մեր համար ստեղծենք ամեն ինչ։ Այս տարի օրինակ մենք ծաղկային ձևավորումը, ասեմ մի քանի թիվուակի, որ ժամանակին միջև 1.5 միլիոն ծաղիկ է տնկվել Երևանում միամյա, այսօր այդ տրադիցիան իհարկե մենք վերացնում ենք, եւ ընդամենը 300 000 ծաղիկ ձեռք կբերի քաղաքը, որի 1/4 մաս արդեն մեր տնկարանային տնտեսությունը կտա։ Ինչու, որովհետեւ այս ռոպեական անցողի գեղեցկության հետևից ենք ընկել, հա, պարզապես ծաղիկներով լրացրել ենք կանաչապատման բացը, թվում է թե ճակերտավոր կանաչապատման, այսպես ասած, տարածքներ կան, Կարինե ջան, որ մենք ուղղակի ծածկել ենք սիզամարգով, որովհետև նպատակային չի մայրուղուն զուգահեռ ունենալ ծաղկանոց, որովհետև պետք է մտածել նաև բանվորի մասին, որը այդտեղ իրականացնում է իր աշխատանքային ուրեմն գործունեությունը, եւ ստիպված է լինելու արտանետումները շնչի, ստիպված է լինելու այդ տարածքում, որը վտանգավոր է նաև երթևեկելի մասում մեքենաների, այսինքն անենք այնպես, որ մեր աշխատակիցներն էլ լինեն ապահովված, որովհետև ամենամեծ արժեքը դա մարդն է, որը մեզ հետ աշխատում է, եւ հետո ծաղիկ նել այդքան ռիսկի մեջ, այո, ծաղիկների համար դա լավ չէ, որովհետև այդ անտրոպոգեն գործոնը ազդում է նաև բուսականության վրա, ես միշտ նշում եմ, որ նրանք կենթանի օրգանիզմներ են, եւ նրանց էլ է դժվար, դրա համար այդ տարածքներից մենք ուղղակի հանել ենք, եւ այդտեղ կլինեն կամ կանաչ ցանկապատեր, կամ ուղղակի սիզամարգ, եթե լայնությունը թույլ չի տալիս։ Ինչպես են ընտրվում յուրաքանչյուր ծառու թուփ, յուրաքանչյուր նախատեսված իր միջավայրը պետք է ունենա, եւ ըստ դրա կատարվում է կանաչապատումը։ Ես արդեն նշեցի, որ քաղաքը դա մեծ տնտես ծունա, եւ երբ որ մենք ծառատունք ենք անում քաղաքում, մենք պետք է հասկանանք, ինչ ենք մենք ուզում ստանանք։ Մենք ուզում ենք ստանանք բարձր սանիտարական ֆունկցիա կատարող էֆեկտ, մենք ուզում ենք ստանանք դեկորատիվ էֆեկտ, մենք փորձում ենք անել այնպես նախ, որ երկուսն էլ զուգակցված լինի, բայց մենք պետք է հասկանանք, եթե դա նեղ փողոց է, մենք կարող ենք ընդհանրապես մեկ շերտ ծառեր տնկել, որոնք կրեն այդ սանիտարական ֆունկցիան, աղմուկի մակարդակը կիջացնեն եւ այլն, եթե դա լայն տարածք է, մենք այստեղ կարող ենք անել բազմաշերտ կանաչապատում, եւ այդ ժամանակ մենք սանիտարական եւ դեկորատիվ էսթետիկ ֆունկցիան կանաչապատման անգամներ կբարձրացնենք, որովհետեւ կկլանվեն այդ արտանետում ները բանով, հարթակներով, հա, եւ դա է գրագետ կանաչապատումը։ Տեսեք, մենք հիմա մեծ ուսումնասիրություններ ենք անում, որ հաշվառումը իրականացնեն կանաչ ֆոնդի քաղաքում, մենք կադաստր ենք ստեղծում կանաչ ֆոնդի, եւ երբ որ լինում ենք պուրակներում ուսումնասիրության ժամանակ, մեր մոտ ընդհանրապես երկու հարթակ կա, ամենաբարձրը եւ ամենացածրը, այսինքն ունենք սիզամարգ կամ որակյալ չի ուղակի հողածածկույթ, եւ բարձրության վրա մենք ունենք ծառի սաղարթներ, մեջտեղի շերտը, որը պետք է ապահովված լիներ տարբեր բարձրություն ունեցող թփերով եւ տարբեր բարձրություն ունեցող ծառերով, այդ հարթակները բացակայում են, եւ ունենք հիմա, ասենք, ինչու սա շատ կարեւոր է, որ մարդու աչքին տեսողական կանաչի երևա, այսինքն ստացվում է, եթե դուք փողոցին զուգահեռ դա հետ-յոթ-մինչոր ճանապարհ, մարդը արտանետումների ազդեցության տակ է գտնվում, որովհետեւ այդ հատվածը մնում է ամբողջությամբ բաց, այսինքն մենք սրա մասին էլ պետք է մտածենք, եւ բների այդ ուղահայաց, ուրեմն դասավորվածությունը ունի տագնապ առաջացնող ազդեցություն մարդու հոգեկան աշխարի վրա, դրա համար պուրակներում պետք է մաքսիմալ ծածկված լինի, որ մարդը բնության գրկում, հիշում եք, երբ որ մաշտոցի պուրակներում այդ գործընթացը իրականանում էր, ես իչքան ապստամբությամբ էի, հա, հանդես գալի, որովհետև չի կարելի մերկացնել ծառերի բունը, ուրակում մարդը պետք է ամբողջությամբ բնության մեջ ընդգրկված լինի եւ չտեսնի այդ կողմնակի ուրբանիզացիայի բոլոր այդ գործոնները։ Եվ հիմա մենք նայում ենք ամեն առանձին հատվածում, տեսեք, Սարյանի պուրակում հիմա աշխատում ենք եւ կլինի շուտով ծառատունկը, այդտեղ ծառեր տնկելու նպատակ չկա, հակառակը, մենք ունենք ծառերի խիտ դասավորվածություն, բայց մենք լրացնելու ենք ամբողջ տարածքը թփերով, որովհետեւ թփերի այդ խաղը, եւ թփերով դուք կարողանում եք ստանալ գունային տարբեր էֆեկտներ, դուք կարող եք ստանալ ծաղկային տարբեր էֆեկտներ, պետք չէ
են ծաղիկներ զանգվածային, մենք հիմա որդեգրել ենք քաղաքականություն, որ լինեն մեծ մասամբ թփեր, մենք մեկ անգամ այդ թփերը առնում ենք եւ թփերը աշխատում են քաղաքում 20-ից 30 տարի կրելով բավականին մեծ սանիտարական եւ դեկորատիվ էսթետիկ էֆեկտ եւ մեր ուղղվածությունը այդ աշխատանքների վրա է։ Տեսեք, ես շատ մեծ քանակով մենք կփոխենք այս տարի միամյա ծաղիկները նաեւ վարդերով։ Երևանը վարդերի քաղաք է։ Մենք շատ արևոտ քաղաք ունենք եւ մեր պատմության մեջ այո Երևանը մեջբերումներ արել են պոետները, Երևանը վարդերի քաղաք է եղել եւ ուղղակի այսպես նպատակա դրված, հա, ես ուզում եմ որ վարդերը շատ լինեն Երևանում, որովհետեւ շատ շնորհակալ ծաղիկ է, արևի ծաղիկ է համարվում եւ բոլոր բաց հատվածներում, որտեղ չկա ծառերի ծածկույթ, որտեղ ծառի տակ վարդը չի աճում, անվերջ հիվանդանում է սնկային հիվանդություններով, բաց տարածներում մենք անենք հիմնական բոլոր շեշտերը տարբեր գույնի վարդերով եւ վարդը նաեւ թուփ է, ոչ թե ծաղիկ, մենք մենք անգամ վարդը կտնկենք եւ կունենանք շատ երկար տարիներ, նույնիսկ գիտեք Սախարովի հրապարակը, որ կա հրապարակի մեջի այդ ներսում դրված են, այդ հատվածում դրված են Քուին Էլիզաբեթ սովետական վարդերը եւ հիմա փոփոխություն պետք է անենք, այդ վարդերը 30-40 տարի աշխատում են Երևանի համար, ճիշտ է, նրանք արդեն ծերացել են, բայց ինչևից է, Վարդան Մամիկոնյանի արձանի մոտ կային դրված այդ 80-ական թվականների արված կանաչապատումը, հասկանում եք, հա, ես այսօր ոնց որ մասնագետ տեսնում եմ, որ բացեր կան, լրացնելու հարցեր կան, բայց ամեն դեպքում տարածքում վարդերը ծաղկում են եւ այդ դեկորատիվ էֆեկտը, տրավմադրությունը մարդկանց համար ապահովված այդ հաճելի բուրմունքը, երբ որ դուք անցնում եք եւ դրա համար հիմա ուզում ենք աշխատել ունենք վարդանոցներ։ Այո, վարդանոցներ կլինեն շատ քաղաքում եւ կլինեն ոչ միայն կենտրոն վարչական շրջանում, ճիշտ ասած այս տարի շեշտը իհարկե կենտրոնի վրա կլինի հասկանալի պատճառներով, բայց մեր որդեգրած քաղաքականությունը հետեւյալն է, որ Երևանը պետք է զարգանա հավասարաչափ։ Եվ այսօր ես ունեմ օրինակ այդ 8-րդ նոր Նորքի 8-րդ զանգված, որտեղ մենք ունենք պուրակ, որը բարեկարգվել է եւ այնտեղ հիմա կմտածենք ծառատունկի աշխատանքները ոնց անենք։ Մենք հիմա երկրորդ մասիվում ունենք վերածննդի այգի, որտեղ իրականացնելու ենք մասնավոր կազմակերպության հետ, որ ցանկություն են հայտնել աջակցել Երևանին տնկանյութով, մեր պահանջն է, որ դա լինի մեր կողմից ընտրված տնկանյութ, կոնկրետ ծառեր, որովհետև ցանկացած բան չի, որ կարելի է այգուն տնկել, այստեղ արդեն անց են կացրել ողոգման ցանց նոր, եւ այսինքն այս ծառատունքը, որ կանի մեզ այդ զուգահեռաբար մեր աջակցությամբ այդ կազմակերպությունը, մենք ունենանք վերջնարդյունքում այդ կանաչապատված բավականին մեծ տարածք։ Հրազդանի կիրճի մասին խոսենք, Հրազդանի կիրճն է, երևանցիները հետամուտային այո, երևանցիների ամենասիրած հանգստի վայրն է, բայց միևնույն ժամանակ ամենացավոտը, տարիներ շարունակ բարձրացող վիճակում գտնվող աշխատանքներ են կնդղ իրականացնում, որովհետև գիտեք միայն կանաչապատումը չի, երբ որ կանաչապատումը ջրային մակերեսով միշտ ուժեղանում է եւ քաղաքի գրադեկալոգիչի այդ կարկասները միշտ անում են զուգահեռ գետերին, որովհետև եթե քաղաքը ունի գետ, դա էկոլոգիական առումով, գեղագիտական առումով դա մեծ շահեկան բան է, եւ դրա համար դա էլ այո մենք շեշտադրված անում ենք, եւ մեզ դիմում են նաեւ քաղաքացիներ, որոնք ուզում են օգնել, աջակցեն, գան այդ ուրեմն շապատորիակներ կազմակերպեն եւ հետեւողական կերպով խնամեն իրանց քաղաքը, հիմնական նպատակը նրանում է կայանում, որ մեր քաղաքացիները այնքանով վստահեն կանաչապատման ստրուկտուրային, որ հասկանան, որ եթե մենք անում ենք այստեղ այս տեսակայտի, ուրեմն սա է ճիշտ, եթե մենք հիմա անում ենք սանիտարական մաքրման աշխատանքներ, ուրեմն այս հատվածում պետք է անել սանիտարական մաքրման աշխատանքները, որովհետև տեսեք նույնիսկ տենդերին մասնակցած կազմակերպությունների համար մենք դնելու ենք խիստ սահմաններ, բանի հաջորդականության բույսերի, որ սկզբից մենք անենք այն բույսերը, որոնք բաց արմատային համակարգով են, կտեղավորենք բոլոր այդ բույսերը, որովհետև մենք չենք կարա տակ եղանակի պարագայում այս բույսերի հետ աշխատենք, չորացման մակարդակը քան բանը տոկոսը կավելանա, երբ որ կվերջացնենք բաց արմատային համակարգովը, կանցնենք փակ արմատային, դա հիմնականում մշտադալարներն են, եւ մենք պահանջ այս տարվա դրել ենք այնպեսի, որ բոլորը լինեն փակ արմատային համակարգով, մեծ քանակով մենք գիհիներ կտնկենք, որոնք ունեն արտակարգ սանիտարական ուրեմն ֆունկցիա, մեջ ունենք այնպեսի գիհիներ, որոնք կարմիր գրքում գրանցված են, եւ այդ կուլտուրան էլ ենք մենք ուզում քաղաքային կանաչապատման մեջ ներդնենք, նույն արևելյան սոսին, որը եւս կարմիր գրքի է, շատ երկար է ապրում, հարավային քաղաքների համար լավագույն ծառատեսակներից մեկն է համարվում, բոլոր այն փողոցներում, որոնք լայն են,
եւ այդ հնարավորությունը մեզ տալիս են, այո, մենք փոխելու ենք եւ օգտագործելու ենք այնպիսի տեսակի ծառեր, որոնք ունեն շատ բարձր սանիտարական եւ դեկորատիվ էսթետիկ ազդեցություն։ Մեր հեռուստադիտողը հասկացավ ձեր խոսքից, գործ ունենք գրագետ կատարվող կանաչապատման հետ։ Այո, եւ պատահական չեն ընտրվում յուրաքանչյուր ծառ ու թուփ, որտեղ պետք է տնկել եւ ինչը չի կարելի տնկել։ Ինչի արդյունքները մենք բացասական քաղել ենք նախկինում, ունենք վնասված ծառեր, թեղիների անհրաժեշտություն կամ մեծ քանակությամբ, բարդիներ ունենք վնասված, դրանք փոխարինման ենթակա են։ Մենք անում ենք նաև այդ փոփոխության աշխատանքները, եւ այ վերջերս մեզ դիմեց մասնավոր կազմակերպություն, որը ուզում էր իր ուրեմն հիմնարկի արչեվ փոխել հիվանդ եւ ծերացած եւ շատ վատ վիճակում առողջական գտնվող թեղիները, եւ մենք ավելացրեցինք ուղակի քանակը փոփոխության, որը պետք արվի եւ մասնավորը կբերի այն ծառատեսակը, որը մենք ենք ցուցել, այն ստանդարտներին համապատասխան, որը մենք ենք ցուցել, նրա առաջարկածից կրկնակի անգամ ավելի մեծ քանակով նրանք ստանձնել են պատասխանատվությունը նաև խնամքի աշխատանքների, այսինքն ես ուզում եմ նաև քաղաքը թոթափեմ այն աշխատանքները, որ պետք է անեն տնտեսվարողները, որ իրենք պայմանագրային հիմունքներով, մենք ընկել ենք անհատի հետ այդ ուրեմն տնտեսվարողի հետ նաև պայմանագիր, որ իրենք պետք է իրականացնեն խնամքը, կստեղծվի այդտեղ լայն սիզամարգի նաև հատված, որովհետև Երևանում բնաբաժակը ճիշտ չի, Երևանում ճիշտը, որ լինի սիզամարգի որոշակի տարածք, որ արմատային համակարգը ծառերի կարողանա աշխատի, որովհետև այդ ասֆալտի ծածկույթը հնարավորություն չի տալիս, որ արմատները շնչեն, իսկ ծառի արմատները նաև շնչում են, մենք պետք է դա էլ հասկանանք, որ չի կարելի անվերջ փակել, ծածկել, շինանյութը տեղադրել ուրեմն ծառերի արմատների վրա, եւ պետք է հասկանան, որ ծառերի արմատային համակարգը ավարտվում է նրա սաղարթից մի փոքր այն կողմ, այսինքն մենք պետք է հասկանանք ոնց որ բան, հա, Էքզյուպերին մի վատվեցիզացիա կա ոպրի ռուչիլի, այո, մենք պետք է հասկանանք, որ մենք պատասխանատվություն ենք կրում, մենք բնության մի մասնիկն ենք եւ չեն կարող անվերջ ուղղակի այդ բնությունը շահագործել։ Տեսեք, նույնիսկ ծառերի ընտրանու հետ կապված ընտրում ենք մեծ քանակով այնպիսի ծառատեսակներ, որոնք թռչունների համար են կարևոր, որ նրանք ձմռան ունենան պաշար, որ նրանք վերադառնան մեր այգիներ, որովհետև ես կողմնակից չեմ, որ անվերջ մենք օգտագործենք թունա քիմիկատներ, եթե մենք կարող ենք դա անել բնության միջոցով, ինչու ոչ, մենք այս վերջի ծառատունկը եւ թփերի տունկը, որ արեցինք Չարենցի փողոցում, այդտեղ հիմնականում այնպիսի թփատեսակներ են, կծոխուրա, որը ունի այդ իրապտուղ կարմիր, որոնք թռչունների համար ամբողջ ձմեռ սննդի պաշար են իրենցից ներկայացնում, ենք այդտեղ տնկեցինք բուդլեյա, որը համարվում է թիթեռնիկների ուրեմն բույս, եւ թիթեռնիկների համար այդ նեկտարը շատ թանկ է, եւ նրանք սեզոնին բուդլեան նաեւ կոչվում ամառային յասաման, եւ ամբողջությամբ թիթեռները այդ ուրեմն բուդլեյայի վրա են։ Ես ուզում եմ, որ մեր քաղաքացիները նաեւ դա տեսնեն, դա հասկանան, տնկված է սզնին, որը ելի նորից պտուղներ է տալիս եւ օգտագործվում, այսինքն ուզում ենք անենք այնպես, որ բնությունը միացնենք, բոլոր բնության էլեմենտները լինեն զուգակցված, ինչ որ մի բանն ամենակարևորի մասին միշտ որպես արդարացում հնչել է, որ մայրաքաղաքում ունենք ոռոգման խնդիր, լուրջ խնդիր, որը հնարավոր չէ լուծել, գրեթե հնարավոր չէ լուծել։ Ինչ ունենք այսօր։ Գիտեք, ես 80-ական թվականների մանիքահոսովետի որոշումը գտա այս վերջերս իմ ընկերների ուրեմն հին պահոցներից, եւ այնտեղ, երբ որ բացեցի 80-ական դա 1980 թվականի որոշումը, եւ երբ որ բացեցի, իմ մոտ ստեղծվեց այնպիսի տպավորություն, որ մենք այսօրվա իրադարձություններն ենք քննարկում ոռոգման համակարգի մասով, այսինքն ուզում եմ ասեմ, այս խնդիրները նենց չի, որ իրանք այսօրվա խնդիրներն են, ոչ, այս խնդիրը Երևանում միշտ եղել է, մենք հետևողական կերպով այդ հարցին լուծում ենք տալիս, եթե մտնում ենք ուրակ, ուրեմն ոռոգման ցանց, եթե փողոցում ենք ինչ-որ գործողություն ծավալում, ուրեմն անպայման ոռոգման ցանց, տեսակ այս Սուրբ Սարգսի ես մի քանի օր առաջ դրել էի պոստը նաև Facebook-ի իմ անձնական էջին, որ այդտեղ ոռոգման ցանցը արդեն արդիականացված է եւ կա աշխատում, ոռոգման ցանցը մենք փորձարկեցինք եւ ցանկացած գոտի, որտեղ մենք մտնում ենք, անպայման առաջին հերթին ոռոգման ցանցի, որտեվ դա մեր տնօրինության կողմից ամենամեծ ուշադրության ներքո գտնվող հարցն է, որովհետեւ Երևանը դա հարավային շոկ քաղաք է եւ մենք չենք կարող ուղղակի, եթե դա մենակ եվրոպական երկրները կարող են իրենց թույլ տալ, մենք ուղղակի չենք կարող։ Սարալանջում կարծես թե այդ խնդիրը
Սարալանջում արվածը մենք դրա համար այս տարի արդեն ուզում ենք որպես պիլոտ պրոյեկտ մի հատված ենք առանձնացրել, որտեղ կսկսենք արդեն կանաչապատման, հիմա հենց Գարնանը կսկսենք կանաչապատման գործընթաց։ Ես ուզում եմ մի հատ մենք որպես փորձ, մի հատ տեսնենք ոնց է իրականանում այդ գործընթացը, ինչպես արևի ազդեցությունը, ջրային ինչքան ապահովվածությունը պետք բույսերին, ինչից են բույսերը խեղճանում եւ այլն։ Երբ որ այդ բոլոր ուրեմն բաները մենք ուսումնասիրենք, կտեսնենք ինչ ունենք, արդեն կտարածենք առանց սխալների, որ նենց չէ, որ մենք արեցինք մասսայական ինչ-որ ծառատունք, որը հետո մասսայական մենք ուշացրեցինք տնկի, փոշիացրեցին եւ հետո դեկի մոտեցումը հա ցանկացած տնկի քաղաքում որ չորանում, հա ես ծանր եմ տանում իմ համար թանկա ամեն մի բույսը, որը տեղադրված է դրա վրա բամբուրի աշխատանքա, ծախսված չպետք է մարդը աշխատի ապարդյուն, մարդկանց միշտ հաճելի է տեսնել արդյունքը։ Այո, այո, եւ քանի որ ինձ հուշում է ժամանակը սպառվեց, երբ կլինի ծառատունք մասսայական։ Ամենաառաջինը, ամենաառաջին ծառայությունը մենք ունենք, ասում է 4000 ծառ պիտի տնկվի մինչև մայիս։ 4000 մենք չենք սահմանափակվի այդ թվի վրա, բայց ամենայն դեպս դա այն մինիմումն է, որը մենք պարտադիր պետք է կատարենք։ Ամսի 28-ին մենք ունենանք Եռաբլուրում ուրեմն առաջին ծառատունկը, այնտեղ մեծ զանգվածային ծառատունկ կլինելու այդ լանջի վրա, որտեղ մենք աշնանը արեցինք սոսիների այդ ուրեմն ծառուղին ստեղծեցինք։ Հիմա ուղի դիմացի հատվածում ենք աշխատելու, մոտավորապես 200 հատ բարդի կտնկ ամսի 28-ին, կա կազմակերպություն, որը մեզ աջակցում է եւ նրանք ուզում էին շատ նվիրեին այդ ծառերը եւ մենք բաց ենք նման տիպի աշխատանքների համար, որովհետեւ ցանկացած ոք, ով ուզում է օգնի քաղաքին եւ սիրում է Երևանը, իմ ընկալմամբ սերը դա խնամքն է, սերը դա հոգս տանելնա, հոգ տանելնա ներողություն, այլ ոչ թե ուղղակի սենց բարելով մենք ասենք, որ մենք սիրում ենք Երևանը, բայց նետենք մեքենայից ինչ որ մեզ խանգարում է եւ հետո ցույցենք, ասենք, գիտեք, դուք լավ չեք խնամել, լավ չեք ջրել եւ այս ծառը։ Չէ, ես ուզում եմ, որ մենք ի վերջո հասկանանք, որ Երևանը բոլորին սա եւ մենք բոլորը պետք է այդ հոգ տանենք մեր քաղաքի համար, եթե ուզում ենք ապրենք այն առողջ, գեղեցիկ միջավայր ունեցող քաղաքում, որը այսօր բավական հիվանդ է, ես ընկալում եմ, որ քաղաքը հիվանդացել է եւ մենք հիմա, այո, բժշկական միջամտություն ենք իրականացնում քաղաքի նկատմամբ։ Ամսի 3-ին, ապրիլին նաեւ մենք ունենք ծառատունք, մեզ դիմել են Նեվրոսաստանի դեսպանատան աշխատակիցները, որ ուզում էին ստեղծային հաղթանակ զբոսայգում ինչ որ մի հատված կանաչապատեին եւ այնտեղ մենք մի հատված ունենք, որը կոչվում է ռուս սահմանապահների ծառուղի եւ մենք որոշել ենք այդ ծառուղին ինքը Ռուսաստանի Դաշնության ոչ մեջ լինեն բույսերը, հա, այդտեղ կլինի կեչիների պուրակ, մենք այդտեղ կտնկենք նաև արոսենիներ, կտնկենք Երևանի, այսինքն այն բույսերը, որոնք Ռուսաստանի Դաշնության սիմվոլներն են համարվում, բայց Երևանում էլ այդ հյուսիսային հատվածում, որտեղ մենք տունկ ենք անելու, իրանք իրանց բավականին լավ են զգում, կլինեն նաև զանգվածային ծառատունք, կլինի անպայման մինչև մայիս կհայտարարվի դրա մասին լրացուցիչ։ Մենք կանենք հետևյալը, մենք մեր էջում Facebook-ի կազմակերպության կտեղադրենք, որ ամսի 28-ին ունենք ծառատունք, ամսի 3-ին ունենք ծառատունք եւ այդպես շարունակաբար։ Եվ ով կուզենա մասնակցի, խնդրեմ, մենք միայն կոմունակիստ ենք ուղղակի մեր տվածություններով, որ չլինեն այն ծառերը, որոնք չեն կարող լինել քաղաքային միջավայրում եւ հետագայում խնդիր են հանդիսանալու Երևանի համար։ Շնորհակալություն ձեզ, Տիկին Վարդանյան, կանաչապատումը ներդրում է հանրային առողջապահության ուղղված, եթե խոսքը իհարկե գրագետ կատարված աշխատանքի, համակարգված աշխատանքի մասին է, ոլորտը վստահված է մասնագետներին, ովքեր սիրում են իրենց գործն ու ամենակարևորը մայրաքաղաքի Երևանը։ Շնորհակալ եմ, զրուցում էինք Երևանի քաղաքապետարանի կանաչապատում եւ շրջակա միջավայրի պաշտպանություն ՀՕԱԿ-ի փոխտնօրեն Քրիստինա Վարդանյանի հետ, կհանդիպենք։